Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սրվա ծրագիրն է, Պոլսա հայկական վարժարան են սաները տարալն ազգային խտրականության զոհ, Բաքվա պատգամավորը պահանջմավեր Արևելյան Հայաստան ասամադրության մեջին պեներ փոխին, Բաքուն պղծալա բերթաձորա զոհված ազատամարդիկների նվիված հուշահամալիրը, սկսվալուն լորու մարզի մի քանի հուշարձաների վերականգնման աշխատանքն են, ուսանող Վրեժ Սարգսյանի աշխարհը բիդայնային գյուբիեսը ամենալավն աջնչվել միջազգային փառատոնում, Արևելյան Հայաստանը պաշտոնապես միացել ՆԱՍԱ-ի Արտեմիս համաձայնագրին։ Պոլիս գտնվող Բեյողլուի Անադոլու վարժարանում անցկացված միջդպրոցական սպորտային մրցաշարին վախտը հայկական կրթական համալիրի ներկայացուցիչների հասցեին ազգային խտրականության դրսևորումն է պարունակող վիրավորանքներին հնչալ։ Մասնավորապես Գետրոնը գն հայկական վարժանի ու թուրքական վարժանների միջև անցկացված ֆուտբոլային խաղին վախտը հանդիսատեսին հնչեցրալն գաղթականեն դույս վանկարկումն են։ Պոլսում հրապարակվող ակոս օրաթերթի տեղեկություններով ուսուցիչների ու անձնակազմի միջամտությամբ իրավիճակը կարգավորվալա, բայց վարժանի սաները շարունակալու մասնակցել մրցաշարի խաղերին։ Նշենք, վեր 1886-ին հիմնված Գետրոնը գն հայկական վարժանը երկան տարին է մեծ ներդրում ունենում Ստամբուլի կրթական կյանքումը, այն վերածվալա հայերի կրթական կենտրոնի։ Ադրբեջանցի պատգամավորը Արևելյան Հայաստանը համեմատալա կապիտուլացված Գերմանիայի հետ ու պահանջալա փոփոխություններ սահմանադրության մեջին։ Մենք խոսում ենք սահմանադրության փոփոխության ու հարևան երկրներին տարածքային պահանջներից հրաժարվելու կարևորության մասին։ Միլի Մեջլիսի նիստում այդպես է ասել պատգամավոր Թուրալ Գանջալիևը։ Ինքը նշել է, որ Արևելյան Հայաստան իշխանությունը պիտի հասկանա, որ ստեղ ֆոբիաներ պետք չլինին, որպես օրինակ նշել է Ֆրանսիան։ Բաքվա բլոգեր Քյամրամ Ռազմավարը վերհամացանցերում աչքի ընկնում հայատյացությամբ հայերի նկատմամբ ծաղրական վիդեոներով ու անհանդուրժողականության քարոզով տեսանյութը հարաբերակալ շեղրվամավեր Բաքվի կողմից բղծված 51-րդ գումարտակի զոհված ազատամարտիկների հուշահամալիրի սրամասին հայտմա Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը։ Հուշարձանը ներկված է կարմիր ներկավ տարբեր գրություններով քանդված ներքի հատվածն են։ Հարթակը նշում է Եվրոպական խորհրդանի կողմից 2022 թվականին ընդունված Արցախամշակութային ժառանգության ոչնչացման մասին բանաձևը, շտեղի Եվրոպական խորհրդանը Բաքվին պարտավորեցնելի սարյալ ապահովել հայկական ժառանգության տարածքներում ցանկացած միջամտության բացառումը, պահպանել ժառանգության իսկության սկզբունքներն, իսկ վերականգնման աշխատանքներն կատարել բացառապես այդ սկզբունքին համաձայն։ Հուշարձանի պղծումը խախտումա նաև ժառանգության մշակութային կարևորության չափանիշը հաստատված Բուրայ 1990 թվականի կանոնադրությամբ։ Սկսվում Լոռու մարզի Լոռի Բերթի եկեղեցու Սուրբ Նիկոլայ հրաշագործ եկեղեցուն հաղպատի վանական համալիրի փլուզված աշտարակի ու պարիսպների վերականգնման աշխատանքներ, մասնագետներն այցելել ու տեղում ծանոթացան կատարված աշխատանքներին։ Ձանագրվալա, որ հատկապես հաղպատում ծածկասալերից խոնավության ներթափանցման լրջագույն խնդիր կա։ Սանահինի կամրջի հիմքերից մինը վերջին ջրհեղեղանը, ետը ժայռային հատվածում փոքրինչ վնասվալա, քնարկվան վնասված հատվածի վերականգնման հնարավորությունն են։ Սանահինո հաղպատ վանական համալիրներն գտնվում են Դեբեդգիտի աչակողմյան բարձրադիր Սարահար Արդին Երան հաղպատը 10-13-րդ դարերում համարվել իսա իրալ Արևելյան Հայաստանը խոշորագույն հոգևոր մշակութային ու գիտակրթական կենտրոններ մինը, վանքը մխլա հետ վերանորոգվալա ու շրջապատված պարսպավ։ Համսանահինը համել հաղպատավանական համալիրնեն համարվում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտ։ Երևանա թատրոնինա կինոյն պետական ինստիտուտի ռեժիսուրա մասնագիտության երկրորդ կուրսի ուսանող Վրեժ Սարգսյանի աշխարհից են կողմ պիեսը լավագույնն է ճանաչվել միջազգային փառատոներում։ Ինքը հաղթել Վրաստանը Իվերիա միջազգային գրական փառատոնի տարվա ամենալավ պիես անվանակարգումը, սրա մասին հայտմա բուհը։ Պիեսն եկելի ցանկություն միշտ ունեցավ, բայց միշտ կաշկանդվելիս մնալ ինչ որ պենկիրիմ, ասալա Վրեժը, հավելելա վեր երկանան գործրա լավ արդյունք ստանալի հետի։ Արևելյան Հայաստանը տարալա 43-րդ երկիրը վերապաշտոնապես միացալ ՆԱՍԱ-ի Արտեմիս համաձայնագրին։ Ծրագիրի նպատակոնը ուսումնասիրել Մարսը ու տիեզերական այլ օբյեկտն է։ ՆԱՍԱ-ի ղեկավար Բիլ Նելսոնը ջերմորեն ողջունալա Արտեմիսի համաձայնագրին միանալի Արևելյան Հայաստանը որոշումը ընդգծելով գիտության տիեզերական հետազոտության աստղագիտության ոլորտներում Հայաստանը պատմականորեն արձանագրված մեծ նվաճումն է։ Արտեմիս համաձայնագիրը ստացվել 2020 թվականի Միացյալ Նահանգների ու 7 այլ երկրների կողմից սահմանելի սկզբունքների գործնական փաթեթը վերոնք առաջնորդվել ու տիեզերքի ուսումնասիրությանն օգտագործումը։ Բացի մեր երկրից մինչ օրս 42 երկիրը ստորագրել է համաձայնագիրը, այդ թվում 20-ը Եվրոպայում, 8-ը Ասիայում, 6-ը Հարավային Ամերիկայում, 3-ը Հյուսիսային Ամերիկայում, 3-ը Աֆրիկայում ու 2-ը Օվկիանիայում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդպես կանենք նախատեսած շնորհակալություն շնորհակալության հետ բնդկացիկ։